Ինչ նկատեցիք, որ հագամարությունների միտումը որոշակի աշխարհակրթություն է փոխում, եթե հյուսիսի ընթացքը նկատելի է, բայց այդ աշխարհակրթությունը ես գարձում եմ, որ շատ ավելի լայն է, շատ ավելի ընդգրկուն է, որովհետև այսօր թեժ գետերը հագամարությունների առումով, հատկապես ուրեմն մենք ընդհանրապես կենտրոնանում ենք Սիրիայի պատերազմի վրա և այնտեղ ավելի տեսնում ենք ահաբեկչական խմբակցությունները, բայց ահաբեկչական խմբակցությունների ուրեմն արդահանում է եղել ընդհանրապես դարազաշրջանից, այսինքն սկիզբը ուրեմն եկել են թեպի դարազաշրջան, այնտեղ ավելի կազմավորվել են ֆինանսական ուժանտակությունները, նստացել, հիմա նաև արդահանում է նկատվում և գիտենք, որ ոչ Եվրոպան է անվտանգ այս առումով, ոչ աշխարհակրթական այլ դեղամասեր են անվտանգ, այսինքն հագամարտությունների կամ փախումնային իրավիճակի անվտանգ, վտանգավոր ուրեմն գործությունների աշխարհակրթությունը բավական լայն է։ Այնուամենայնիվ խառափոփոխությունը այստեղ ևս աշխատում է, այսինքն այսօր Սիրիայի պատկերը բոլորովին փոխվել է, որովհետև եթե մենք ընդունենք այն սկզբունքը, որ այս ահաբեկչական գազմագերությունները օգտագործելով նաև պետական ահաբեկչություն և զարմանությունը, եթե ծնվում են որոշակի պետությունների կողմից աջակցություն են ստանում, սահմաններից անցքը, ելքը, մուտքը իրենց ինչ-որ ուժեր նվաստում են, այդ դեպքում պետք է մտածել նաև, որ երբ որ այդ պետությունների քաղաքական առևտուրների իբրև հետևանք պետությունների դիրքորոշումներն են փոխվում, մերձեցումներ կամ հագարակություններ, բնականաբար իբրև հետևանք նաև իրենց կողմից հովանավորված այդ գազմագերությունների ակտիվությունը նույն նման վերիվայրումների է ենթարկվում։ Այսօր որոշակի օրեն լոկալացված, դեղայնացված պատկերը ահաբեկչական գազմագերությունների Սիրիայում, բայց դա չի նշանակում, որ արմատախիլ է եղել, այսինքն դա իբրև խաղաթուղթ բախվում է այս կամ այն պետության ցեղին ցանկացած բահին, երբ շահերը էլի փախվելու են, ուրեմն նման խաղակարդ, ուրեմն ռազմակաղակերան սեղանին վերաթանալի է, բայց նաև ներգրավվածությունը տարբեր երկրների դարազաշրջանում, մենք խոսում ենք և Իրանի, և Սաուդյան Արաբիայի, Թուրքիայի և այլ երկրների, արաբական զոցի այլ երկրների, ուզում եմ ասել, որ այս բոլորի քաղաքական ցլակների համադեղման, դժտման կամ ուրեմն հակոբնյա թիրքերի վրա հայտնվելու դեպքում ժողովուրդներն են դուժում, հիմնականում ժողովուրդներն են դուժում, որովհետև նաև բալերազմները տանուր քաղաքագիտության մեջ այսօր դարազաշրջանը կտնորոշվի իբրև կառավարելի քաոս, իսկ քաոսը ստեղծելու համար ոչ միայն խռովարարություններ քաղաքացիական առումով, այլ նաև ռազմական փախումներ, ռազմական փախումներ, որոնք նաև ռազմական արդյունաբերության, դնդեսության, այս կամ այն պետության նվաստող հզոր գործոնները։ Իրանի շուրջ ռազմական բախումների վտանգ տեսնում եք։ Իրանի շուրջ ճիշտ է, որ դեկլարատիվ առումով լարվածությունը բավական իր բարձր աստիճանաչափին հասել էր, Իրանի շուրջ նաև պետք է ասել, որ իրոք բաժանմիջոցները սկսել էին որոշակի ազդեցություն ունենալ և նաև դա որոշ մակլցողականություն ապրել, այնուամենայնիվ ես կարծում եմ, որ լայնամասշտաբ պատերազմական գործողություններ այս բահետրությամբ կանխատեսելի չեն։ Չմոռնանք, որ Միացյալ Նահանգների նախագահը տարբեր նախաթեպեր ունի, լարվածությունը իր զենիթին հասցնելու, իր կակատին հասցնելու, հետո շատ գտրուկ նաև տարբեր ուղղությամբ տանելու գործընթացները, Կորեայի օրինակը շատ ծծուն օրինակ է, Հյուսային Կորեայի օրինակը, և կարծում եմ, որ չի պատճառվում նաև քաղաքական առևտրի ընդհանուր դրամապանության մեջ, եթե ինչ-որ բան ստանալու համար այս լարվածության մակլցողականությունը նոր նշացողը է ապահովում,
չի պատասխանում, որ գդրուկ նաև փոխվի իրադրությունը։ Այստեղ անպայման մենք պետք է նկատի ունենանք ամենաշահագրգիռ կողմը այս լարվածության, որը Իսրայելն է։ Իսրայելը, որը տարածաշրջանի առումով վտանգ է դեսում Իրանին, և գիտենք նաև, որ պաշտոնական Վաշինգտոնում, հատկապես միջին արևելյան տարածաշրջանի քաղաքական, ռազմական, ուրեմն իրադարձություններու հիմնական որոշողների, աշխատակիցների մի կարևոր մասը նաև ձախումով վրա ամերիկացիներն, ովքեր բնականաբար նկատում են նաև Իսրայելի շահը այս բոլորի մեջ։ Բայց այս բոլորով հանդերձ նա և նախատեպերը նկատի ունենալով, և ընդհանրապես քաղաքական հարաբերությունների ընդհանուր դրամաբանությունը նկատի ունենալով, երբ շատ խոսվում է պատերազմի մասին, և շատ ուրեմն ռազմական փախումի հավանականությունների բարձր ռիսկայինության մասին է խոսում, մտածելու դեղի գտա, որ ընդհանրապես կանխատեսելի չեն լինի ռազմական փախումները, որովհետև պատերազմները ընդհանրապես հանգարձակի են սկսվում։ Իսկ դե դու անընդհատ նախավարտության մասին ես խոսում, երբ Տրամպը ասում է նաև, որ բացիկ որձանիչները արդեն բարձրացել էին և ուղվում էին, բայց մեդասաներով կողմ վերջի բահին, ուրեմն իր որոշումով ուրեմն վիժել է այդ գործողությունը, չեմ կարծում, որ այդքան էլ իրողության է համապատասխանում, սենարիոներ են, սենարներ են, սրանք նաև որոշակի առումով Տրամպի կերպարի շուրջ դրական նպոլորը ստեղծելու միտված գործողությունները կարող չեղան, և ի վերջո մանավանդ սցենարի ուրեմն բաղադրիչ մասերը մենք եթե նկատի ունենանք, որ և պաշտպանության նախարարը, և արտաքին հետախուզությունների տնօրենը, և նախագահի գլխավոր խորհրդարանը անվտանգության հարցերի, այս բոլորը համաձայն էին, որ Միացյալ Նահանգները հարված են Իրանին, բայց վերջի պահին Տրամպը գասեցրել է ուրեմն այդ գործողությունը, գործողությունը ընթացք է արել նույնիսկ, բայց գասեցրել է։ Պետք է մտածել նաև, թե ինչու է գասեցրել, առ այս պահը մամուլում ուրեմն երևացած պատճառ այն էր, որ հեռուստացույցի մի հաղորդավար, վերլուծապան, ուրեմն խորհուրդ էր տվել հրապարակային Տրամպին, որ հրաժարի այդ գործողությունից, որովհետև դա չի նպաստի իր առաջիկա ուրեմն տեկնազու առաջադրման երկրորդ ճանկետի համար, և որովհետև նման գործողություն կխլի մեծ զոհեր, համարժեք չի լինի անօտաչու սարքերի ուրեմն չեզոքացման ուրեմն գործողության, ուրեմն դա նաև չի նպաստելու իր դրական գերբարի ձևավորման, որը պիտի օգտագործվելու է նաև նախագահական ընտրություններին։ Ենթադրում են, որ ռազմական մեծ լայնամասշտաբ գործողությունները առայժմ կանխատեսելի չեն, և մանավանդ նաև վերահամոզում են, որ այս բոլորը քաղաքական արևելքի ընդհանուր հարաբերակցության դրամապանության շրջանակներում պետք է դիտարկել խնդիրները։ Գլոբալ առումով մենք պետք է Թուրքիայի ներքրավումը տարածաշրջանում ոչ միայն զուտ դնդեսական առումով, կրոնական թեմաների շահարգումի առումով, ռազմական ներկայություն լինելու առումով, քաղաքական ասելության կոդիներ ունենալու առումով, պետք է երկիր առ երկիր փորձենք դիտարկել։ Այնտեղ շարժարիքները տարբեր են, մեթոդները տարբեր են, այնուամենայնիվ ընդհանուր նպատակը, գիտեք, հիմա շատ չի խոսվում նոր Օսմանականության մասին, Դավութոգլուի առաջադրած, բայց Ստեյության նույն քաղաքական նկատումների, դրսևորումների գործնական քայլերը։ Լիբանյան հայացքով չորանանք, որ Լիբանանը միակ արաբական հանրապետությունն է, որը ճանաչել է Հայոց ցեղասպանությունը։ Միակ երկիրն է, որը մասնակցելով Իսլամական
երկրների վեհաժողովին փորձում է չեզոք մնալ նաև Արցախյան հագամարտության առումով Ադրբեջանի առաջադրած ամենահագահային բանաձևերին։ Լիբանանում գործում է նաև շատ գազմագերբ համայնք, դասական սպիրկի ամենագազմագերբ համայնքներից մեկն է, չսելու համարկության ամենագազմագերբը դասական առումով, որը նաև ներկայացված է Հասկային ժողովում, կառավարությունում, պետական տարբեր ինստիտուտներում։ Այստեղ զուտ համայնքային չեն խնդիրները, այստեղ նաև հայկական գործոնը զոր տեղակատվություն ունի նաև լիբանանյան քաղաքականության մեջ, և դա այդ փաստի հետ հաշվի են նստում լիբանանյան տարբեր կողմեր։ Բայց այսօր Լիբանանում կա, պետք է տեսնել, որոշակի ենթարկվում, որ նաև նպաստավոր է Անկարայի արտաքին քաղաքականության հատկապես տարածաշրջանում։ Այստեղ նաև կա ձակումով թուրքմեն ազգատնակչություն, որը բացահայտ վայելում է Անկարայի հովանավորությունը։ Անկարան հետ սեդե ավելի համարձակ քայլերով այստեղ բացել է մարդասիրական առաքելության թարմանադներ, վերանորոգել է դպրոցներ, բացել է մշակութային կենտրոն, լրատվական գործակալություն։ Նաև ընդհանուր արտաքին քաղաքականության Անկարայի հետսեդե թերսևորված օրինակ ցեղասպանության նշումի օրերին հակադարձելու ընդհանուր մարտավարությունը, որ հետսեդե թափ է հավաքում և Միացյալ Նահանգներում և Եվրոպայում, նաև սկսել է որոշակի դեսք ստանալ նաև Լիբանանում, որ նախկինում չկար, ցենզը դուն չէին հանում ոչ թե սպանությունը, ոչ թե սպանության առընթեր նաև որոշակի գազմագերբություններ, ցեվական օրենքի Լիբանանյան ասելության նաև գաբված Թուրքիայի սպանության ժամկով Անկարայի։ Սա գուցե նաև գմղի, որ հայկական կորձոնը վերաթասավոր է իր դիրքորոշումներ, իր անելիքները, իր ռազմավարական քայլերը նաև Լիբանանում, թեր չէի ասի, ընդհանրապես տարածաշրջանում։ Այստեղ շատ կարևոր է նաև, որ օրինակ մայիսի 6 թվականը լիբանանցիների համար խորհրդանշում էր Օսմանյան կայսրության օրերին զոհ կացած լիբանանցի նահատակներ։ Այդ հիշատակի օրը ձևախեղվեց մոդերազմի ընթացքին, քաղաքացիական մոդերազմի ընթացքին, և դարձավ լիբանանցի մամլո նահատակների օր, այսինքն իր քաղաքական ազգային, լիբանյան առումով ազգային էությունից բարդուվեց։ Վերջի շրջանին, հատկապես երբ բացահայտ դարձավ, որ Թուրքիան աջակցում է այն իսլամիստ ահապեգիչներին, որոնք այնպիսի գործունեություն են տանում տարածաշրջանում, որի հետևանքը էթնիկ զդումներ են, նաև ընդհանուր տարածաշրջանի ապակրիստոնե ներածումն է, այսինքն քրիստոնյա դարը հեռանում է։ Ուրեմն Լիբանանում ապրող քրիստոնյա քաղաքական շրջանակների մոտ հետսեդե սկսեց ձևավորվել հակաթուրք դրամատություններ, և մարդիկ սկսեցին հիշել նաև մայիս 6-ը իր փուն խորհրդին վերադարձնելու մղումը, և Արցախյան հագամարտությունը ներգայացնելիս, և ցեղասպանության հարցը ներկապոխելիս, թուրքերը միշտ քրիստոնյա հայեր ընդդեմ, ուրեմն իսլամ թուրքերի, այդ բանաձևն են օգտագործում, նպատակը բնականաբար Սիրանշահիլն է, իսլամական աշխարհը։ Ավելին, մենք վերջերս գիտենք նաև, որ Էրդողանը հայտարարեց, որ քրիստոնյա հայերը, ուրեմն ֆրանսիացիների օգնությամբ չարտել են մուսուլման թուրքերին և ընդհանրապես իսլամներին։ Այսինքն հարցի կրոնական շահարգումի ամենաբարձրագույն ուրեմն թերսևորումներ, որ պետական մագարտակով արեց Էրդողան։ Ուրեմն
Որոշակի իսկ ուշավորություն պետք է նաև մարդավարական քայլեր արնելու կարուսչապահական մեր գործողություններում կրոնական թեման ընդհանրապես բացառելու և փորձելու նաև այլ քաղաքական հանգամանքներ նկատի ունենալ մեր հարցերի բարձրացման առումով։ Եթե ես խոսեցի մի հատվածի մասին քրիստոնյա արաբների հարթության վրա, վերջերս նաև նկատվեց Ռիադի, Սաուդյան Արաբիայի և Անկարայի միջև որոշակի հակասություններ։ Եվ մենք ականատես եղանք, այնտեղ ոչ հայ քաղաքական գործոն կա, ոչ հայ համայնք կա գազմագերտ, ոչ նաև Հայաստանի Հանրապետության հետ և ստիվանակետական հարաբերություններ չկան, բայց Սաուդյան Արաբիայի և պետական սկիզբը լրատվական, բայց նաև հետո որոշակի առումով ստիվանակետական և պետական շրջանակներ սկսեցին խոսել հայկական չարտերի մասին, որոնք իրականացրել են Օսմանյան վերսիոնը, դա հակատրելով նաև իսլամական գրոնին, որ իսլամական գրոնը չարդոն էր, որ իսլամներ նման վայրակությունների թիմը։ Սա շատ հետաքրքիր երևույթ էր, դրա հաջորդեց նաև ուրեմն Բեյրութում գործող Սաուդյան Արաբիայի թեսպանի այցը, մեզիդանգիրի գյուղատոլգություն և նաև ցեղասպանության նահատակների մատուր։ Սա արդեն ոչ դիվանագիտական այց էր, ոչ նաև ընթացիկ պրոտոկոլային, սա ուղղակի ուղերձ էր առաջին հերթին գուցե Անկարայի։